սիրելի հայրենակիցներ, այս քարորիայի սկզբին երկու դիմադիր խմբակցությունները, պատիվ ունեմը եւ Հայաստանը, հայտարարեցին, որ բոյկոտում են քարորիան եւ մեկնում Արցախ եւ Հայաստանի այլ բնակավայրեր, որպիսի մեր հայրենակիցներին տեղեկացնեն բոլոր այն գործընթացների մասին, որոնք հիմա տեղի են ունենում եւ որոնք պայմանավորելու են մեր ապագան։ Սակայն այս 1-2 օրվա ընթացքում եղան իրադարձություններ եւ հայտարարություններ, որոնց չանադառնալ չեն կարող եւ քանի որ իմ գործընկերներից միայն ես եմ Երևանում, ես եմ եկել այստեղ ձեր դեմքին ասելու այն ամենը, այն ինչ մտածում են հազարավոր մարդիկ։ 3 Ադրբեջան ճշնամական պետության ղեկավարը հայտարարել է. Եթե Հայաստանը զինեն, մենք դա բացասական կընկալենք։ Զանգեզուրի միջանցքը բացվելու է։ Եթե Հայաստանը դրան կամավոր չհամաձայնվի, ապա կդիմենք այլ մեթոդի։ Մենք ասել ենք, Լեռնային Ղարաբաղ անունով վարչատարածքային միավոր չկա։ Բրյուսելում ես եւս մեկ անգամ հստակեցրել եմ, որ Հայաստանն ընդունում է մեր պայմանները։ Իսկ հակամարտության եւ Լեռնային Ղարաբաղ բարերը չկային հայտարարության մեջ, որովհետեւ դրանք լուծված են եւ չեն կարող քննարկվել։ Արցախցիները պետք է ընդունեն, որ իրենք Ադրբեջանի քաղաքացիներ են եւ պետք է ապրեն Ադրբեջանի դրոշի ներքո։ Սա հայտարարել է ճշնամական պետության ղեկավարը եւ այս ամենը իմանալով այսօր մի քանի ժամանոց շոուում, որը դուք կազմակերպել եք, ոչ միայն չեք անդրադարձել որևէ մեկին այս հայտարարություններից, այլև հայտարարել եք, որ բոլորը, ինչ հայտարարում է, ինչ նախապայման ներկայացնում է Ադրբեջանը, ձեր համար ընդունելի է եւ անընդունելի ոչինչ չկա։ Շատ լավ իմանալով, որ Ադրբեջանը եւ թուրք-ադրբեջանական տանդեմը կանգ չի առնելու ոչ մի բանի դիմաց, անկախ նրանից ինչ կզիջեք, դուք խոսում եք խաղաղության դարաշրջանի մասին, որի միակ երաշխիքը թուրքի խոսքն է եւ որի վերջնարդյունքը լինելու է նոր ցեղասպանությունը։ Այս ամենը հաշվի առնելով ես միայն արցախցիներին պիտի ասեմ, որ սիրելի արցախցիներ, լավ իմացեք, որ սա միայն ձեր հարցը չի։ Հայաստանում կան 100 հազարավոր արժանապատիվ քաղաքացիներ, ովքեր դա գիտակցում են, որ սա հայկական հարց է, իսկ ձեզ միայն մի բան պիտի ասեմ, որ հետևելով վերջին իրադարձություններին պարզ է դառնում, որ Հայաստանից հիմա բանակցում է սա։ Դուք սա եք, սա է ձեր դեմքը, սա է ճշմարտությունը, եւ սրանից փախնել դուք չեք կարող։ Անջատեք, անջատեք խոսափողը։ Լրություն դահլիճում, լրություն դահլիճում, նախազգուշացում Վագն Ալեքսանյանին և Քրիստինե Վարդանյանին։ Լրություն դահլիճում, հիմա ինչ ասես, հակառակն է անելու, մանկապարտեզի տրամաբանություն է գործում։ Հաջորդը ելույթ կունենա Արմեն Խաչատրյանը, խնդրեմ հարցի համար պարոն Խաչատրյան, ցոր մանկապարտեզի